Ժողովուրդը երբեք թույլ չի տա, որ Ղարաբաղյան մաֆիայի կլանը եւ ներքին խուժանը բռնազավթի ժողովրդի իշխանությունը։ Փայլակ Ուրուսյանն իր Facebook-յան էջում գրել է. «Սիրելի հայրենակիցներ, մեր երկրի անվտանգության միակ երաշխավորը մենք ենք։ Հասարակ ժողովուրդը, ով երբեք թույլ չի տա, որ Ղարաբաղյան մաֆիայի կլանը եւ ներքին խուժանը բռնազավթի ժողովրդի իշխանությունը, չնայած ընդրակաշարք տալու եւ վերցնելու համար նախատեսված է ազատազրկում 5-ից 7 տարի, սակայն ծախվածները պետք է հասկանան, որ ընդրակաշարք վերցնելը հավասարազոր է հայրենիքի դավաճանության»։ Ներքին թշնամին, որին նրանք կտան իրենց ձայնը, ավելի վտանգավոր է, քան արտաքին թշնամին։ Ընտրակաշարք վերցնող տականքը թող հասկանա, $200 կամ ավելի գումարը մի քանի օրում կվատնի և կհայտնվի ավելի վատ վիճակում, քան նախկինում էր։ Ավելին ասեմ, դուք ձեր այս քստմնելի արարքով հարվածի տակ եք դնում ձեր երեխաների ապագան, հարված եք հասցնում նաև ձեր հարազատներին, բարեկամներին, հարևաններին, ընկերներին, օտարության մեջ գտնվող Սփյուռքի հայրենակիցներին եւ ինքներդ ձեզ։ Իսկ ամենամեծ տգիտությունն ու հիմարությունն այն է, երբ մտածում եք, որ ձեզանից ոչինչ կախված չէ, սա ինչ է, եթե ոչ անասունի դատողություն։ Ժողովուրդ ջան, 2018 թվականի մեր հեղափոխությունը իր տրամաբանական ավարտին հասցնելու համար հունիսի 20-ին մեկ մարդու նման համախմբված պետք է մասնակցենք այս բախտորոշ ընտրություններին, որպեսզի կարողանանք մեր երկրի գարշահոտ աղբը դուրս հանենք մեր երկրի սահմաններից։ Եվ վերջում, Սերժ, դու քո տափակ բլեֆներով ու սուտ գողականով հաթաթա մի տուր մեր ժողովրդի վարչապետին։ Ես հենց այնպես չեմ խոսում, հունիսի 20-ին վստահ ասում եմ, մենք, ժողովուրդը, ձեր խոսքերով ասած, ձեզ հաստատ մորթելու է, մենք անկոտրում ոչի ունենք, պինդենք և զգոն, ձեզ խորհուրդ եմ տալիս, կրակի հետ չխաղալ, մենք, ժողովուրդն է տերը մեր երկրի։ Փայլակ Ուրուսյանը նաև անդրադարձել է Սերժ Սարգսյանի կողմից իբրև ուշագրավ ձայնագրությանը։ Բոլոր դավադրությունների հեղինակ, ռուսների կողմից մերժված բլևչիկ Սերժը դարձել է Պուտինի պաշտպանը։ Նրա կողմից հրապարակված ձայնագրությունը եւ որոշ հայտարարություններ ուղղված են Պուտինին, սա կրկնակի դավադրություն է, թե Պուտինի եւ թե Նիկոլի հանդեպ, իսկ թե քամին որտեղից է փչում, առայժմ հայտնի չէ։ Սերժ, համոզված եմ, այս անգամ փորձված աղվեսի նման երկու ոտքով եք թակարդն ընկնելու։ Հիշեք, թե ինչպես էիք խառնվել իրար հոկտեմբերի 27-ից հետո։ Նույն ընտանիքիդ էիք ուզում փախցնել Վրաստան, կարող եք ասել, ինչից էիք այդքան վախենում։ Կամ այդ լուրջ եք ասում, որ խաղատների կողքով անցնելիս աշխատում եք այն շրջանցել։ Խաղատների կողքով յուրաքանչյուր մարդ կարող է անցնել, հետո ինչ, պետք է շրջանցի, կամ արդարանում եք, որ ինչ, լավ այդ դեպքում ազգային անվտանգության ծառայության փողերի միջոցով ստեղծված նավթամթերքների ընկերությունն ինչու անվանակոչվեց պոկեր թղթախաղի, միջի ֆլեշ, բա այդ անվանումից ինչու չշրջանցեցիք, ձեր շնագայլերի ոհմակի լեզվով ասած, մտցելու բան է։ Բա հո դեմ չեք, սիրելի հայրենակիցներ, եղեք զգոն և ամեն ինչին պատրաստ, մենք մեր ժողովրդի հեղափոխությունը պետք է հասցնենք իր տրամաբանական ավարտին, մենք, ժողովուրդն է տերը մեր երկրի։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Սերժ Սարգսյանին և իրեն ծափահարող երևույթներին խորհուրդ կտամ, որ համացանցում, որտեղ կնկատեն Սերժի նկարը, թող բացեն մեկնաբանությունները և մոնիթորինգ անեն, թե հայ հանրությունը 2018 թվականից հետո, երբ ստացել է խոսքի ազատություն, ապա ում է ճանաչում որպես անառակ։ Եթե ինչ-որ տակից դուրս եկած որոշ դրամագլուխներ էլ հատուկ պատվերով կարողացել են Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ հանրային ոչ պարկեշտ բարեր օգտագործել և մնացել անպատասխան, դա չի նշանակում, որ նրանք լավ տղա են կամ ճիշտ բան են ասել։ Իհարկե, Սերժի և Քոչենյանի ցանկությունը եղել է այն, որ իրենց մանկլավիկները, երբ Փաշինյանին հայհոյեն, ապա Փաշինյանը կարգադրի, որ նրանց զուգարաններում սպանեն, նման բան չի լինելու, որովհետև Նիկոլ Փաշինյանը ժողովրդավար ղեկավար է։ Աշխարհը Հայաստանին ընդունում է որպես դեմոկրատ պետություն, բայց Սերժ Սարգսյանը պետք է նաև գիտակցի, որ նա 20 տարի իշխանության մեջ լինելով ոչ մի օր իր շրջապատից գլուխը դուրս չի հանել և չի լսել, թե մարդիկ իրենց քանի հարկանի հայհոյանքներ են տվել։ 20 տարի ջայլամի բանաձևով է ապրել, ոչինչ, քիչ մնաց, հունիսի 20-ին հայ ժողովուրդը իր ազատ արտահայտման քվեով կորոշի, ով կամ ովքեր են Հայաստանի անառակները, իսկ եթե Նիկոլ Փաշինյանը ստանա ձայների առավելագույն տոկոսը, ապա խորհուրդ կտամ Սերժա Ռոբական կլանին, որ չկրկնեն այս 3 տարիների լկտիությունը։ Այլապես թավիշն այլևս անզոր է լինելու, քանզի ժողովուրդը այդ պողպատ է քվեն տալու է, որ Սերժա Ռոբական բաժանորդների փաթեթը կռի իրենց պատիժը, չկասկածեք, մնաց 10 օր, ժողովուրդ ջան, առողջ եղեք, ձեր յուրաքանչյուր մեկ քվեն շատ կարևոր է, ապագա կա, կա ապագա։ Ներ շարունակ բանսարկությունների օջախ էին սարքել նրանք, անվանական գիտեք ում մասին եմ խոսում,
Այն բոլոր մարդիկ, ովքեր այսօր կանգնած են այդ նույն Սերժիկների, Ռոբերտների կողքին, որոնք թալանել են մեզ, թալանել են ձեզ, թալանել են բոլորիս, այդ նույն Սերժիկի, որը գալիս էր Վանաձոր և գնում է ինչ-որ մեկի Վերնատուն կոչվող նկուղային ինչ-որ սրա և փախնում է ժողովրդից։ Բոլորդ գիտեք նրանց անունները և բոլորի դատաստանը պիտի տեսնենք հունիսի 20-ին, այս պաստառները, որ այստեղ կան, որտեղ ասվում է, լորին տալիս է պողպատյա մանդատ, գուգարքը տալիս է պողպատյա մանդատ։ Մենք սպասում ենք հունիսի 20-ի ձեր պողպատյա որոշմանը, հունիսի 20-ին ժողովուրդը կասի իր խոսքը այս բոլոր թալանչի, զրպատիչ, բանսարկու, դավաճան, բոլոր դավաճաններին, որոնք իրոք դավաճան են, ու մենք դա բոլորս լավ գիտենք, և այն մարդկանց մենք կվրնդենք, ովքեր իրենց բոլոր մեղքերը փոցում են փաթաթել մեր ու ձեր վզին, այդ մարդկանց մենք կդատենք այն պողպատյա մանդատով, որով կփոխարինենք նրանց այսքան ազատություններ տված թավշյա մանդատով։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանում ապագա կա, կա ապագա, Հայաստանում ապագա կա, Հայաստանում կա ապագա։ Հունիսի 20-ին բոլորս գնում ենք ընտրատեղամասեր և մեզ ձայնը տալիս համար 3-ին քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը և շարունակում կարգ ու կանոն հաստատել Հայաստանում, այն կարգ ու կանոնը, որը բոլորս ենք ուզում, այն կարգ ու կանոնը, որով այդ բոլոր ցուցակների առաջինից 100 հանցագործները կնստեն իրենց տեղերում և այլևս ձենները դուրս չի գա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Քանի որ ավանդույթա դարձել ու յուրաքանչյուր մարզում ես ներկայացնում եմ, թե ինչ ենք անելու, այսինքն ապագայի մասին եմ խոսում, ու դա նոր չեմ խոստանում, այլ պլանավորվածի մասին պարզապես։